ծխվածքի չէ։ Իմ մոլորակը քարի չէ։ Իմ մոլորակը կավի չէ։ Իմ մոլորակը ծաղիկի չէ։ Իմ մոլորակը ծառի չէ։ Իմ մոլորակն էլ քաղցրավենիքի չէ։ Իմ մոլորակը գույնս գույն է։ Իմ մոլորակը կապիկի չէ։ Իմ մոլորակը ծառի տերևի չէ։ Իմ մոլորակը ծառի չէ։ Իմ մոլորակը բարակի չէ։ Իմ մոլորակը կենթանիների չէ։ Իմ մոլորակը ջջերի չէ։ Իմ մոլորակը աստղից է։ Իմ մոլորակը քարից է։ Իմ մոլորակում ապրում եմ ես։ Իմ մոլորակում էլ ապրում են ծաղիկները։ Իմ մոլորակում էլ ապրում են ծառերը։ Իմ մոլորակում ապրում եմ ես եւ ընտանիքս։ Իմ մոլորակում ապրում են աստղերը։ Իմ մոլորակում ապրում է Լուսինը։ Իմ մոլորակում ապրում է իմ ընտանիքը։ Իմ մոլորակում ապրում է եղբայրս։ Մոլորակում ոչ ոք չի ապրում։ Իմ մոլորակում բնություն է ապրում։ Իմ մոլորակում ապրում են անգլիացի մարդիկ։ Իմ մոլորակում ապրում են ես եւ իմ ընկերները։ Իսկ իմ մոլորակում գույնս գույն մարդիկ են ապրում։ Գույնս գույն կրակի մոտ են տաքանում։